կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Քննարկման ժամանակ, երբ որ քննարկում ենք Տիգրան Հակոբյանի ներկայացրած զեկույցը, հարցեր էին հնչում, թե ինչ անենք, ոնց անենք, որ եթերը ազատվի ավելորդություններից և ամենակարևորը ատելության խոսքից։ Բայց երանի լինեն այն ժամանակները, երբ միակ պրոբլեմը կամ պրոբլեմներից մեկը երկրի լինի հեռուստատեսության լեզուն և խոսքը։ Պրոբլեմը այն է, որ մենք մեր քայլերով երկիրը լցնում ենք ատելության խոսքով, ատելության մթնոլորտը տարածում ենք երկրով մեկ, հետո փորձում ենք այդ ամեն ինչը բարդել հեռուստատեսության կամ հեռուստաալիքների վրա։ Մի քանի օր շարունակ, համարյա երկու շաբաթ Կիրանց գյուղի շուրջ իրավիճակը լարված էր։ Եվ ինչպիսի պիտի լինի ապաշնոր իշխանությունը, որ չկարողանա Կիրանց գյուղի բնակիչների հետ ճիշտ զրույց ունենա, բացատրի իրականությունը կամ իրողությունները և գործը հասցնի այնտեղ, որ առավոտ շուտ ժամը 6-ին մարդիկ, որոնք ծնվել են սահմանային գյուղում, ապրել, մեծացել են, ենթարկվում են բռնի ուժի գործադրման, ուժի դաժան կիրառմամբ տեղափոխում են Իջևանի ոստիկանություն։ Բռնությունը վատ է, անկախ նրանից գործադրվում է լրագրողի վրա, թե գյուղացու վրա։ Հատկապես են գյուղացու, որը ճանապարհին կանգնած էր, ոչ թե անձնական եսիմինչ շահերից ելնելով, այլ հանուն հայրենիքի, հանուն գյուղի։ Ես ուզում եմ լսել, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ի վերջո այս բռնությունը արդարացնում է, թե ևս դատապարտում է։ Կիրանց գյուղից մի երիտասարդ աղջիկ ինձ խնդրեց հարցնել, եթե չեմ սխալվում, Թագուհի Ղազարյանին և Մարիա Կարապետյանին, ասում էր ամիսներ առաջ մեզ Իջևանի մարզպետարանում բացատրում էին, թե ինչ երջանիկ խաղաղություն ենք ունենալու ու ինչ երջանիկ ապագա է սպասվում Կիրանց գյուղին։ Հարցում է, երջանկությունը այսպես է սկսվում, ծեծ ու ջարդով, և նաև խնդրեցի մի բան փոխանցել, որ եթե քաղաքում հիշողությունը կարճ է լինում և պայմանավորված այլևայլ հանգամանքներով, ապա գյուղում հիշողությունը դարերով մնում է, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Այնպես որ Կիրանց գյուղը, ասեմ ձեզ, տեսել է մոնղոլների արշավանքները, տեսել է և տեսնելուց մի քանի տարի հետո երկու շքեղ եկեղեցի է կառուցել, տեսել են Շահաբասի արշավանքները, Շահաբասի արշավանքներից հետո Կիրանցի ձորից շատ գյուղեր դատարկվեցին, ամայացան, բայց Կիրանցը մնաց, Կիրանցը տեսել է 1905-07 թվականների հայ-թաթարական բախումները, տեսել է 1918-1920 թվականների պատերազմական գործողությունները, 1990-ականների պատերազմական գործողությունները, սրամիջով էլ է անցնելու, մնալու է այն ամոթը, խայտառակությունը, որ գործադրվեց կիրանցեցիների նկատմամբ։ Ես հուսով եմ, որ հանրային հեռուստաընկերությունը, որը հանրային հեռուստաընկերություն է, շատ ճիշտ կմեկնաբանի և կներկայացնի, թե ինչ տեղի ունեցավ մայիսի 2-ին առավոտ շուտ Կիրանց գյուղում։ Ես ձեզ ասեմ թվային նկարագրով, դա նույնն է, եթե այսօր առավոտյան Երևանում բերման ենթարկվեր մոտ 120,000-ից 150,000 մարդ, տղամարդիկ, լավ։ Ես տագնապեցի անկեղծ ասած, երբ որ
ուշ երեկոյան լսեցի, որ Նիկոլ Փաշինյանը կիրանցեցիներին դիմեց սիրելի քույրեր և եղբայրներ, ես հասկացա, որ շոր մի վատ բան լինելու է, և ցավոք սրտի ես Աստծուն եկեք աղոթենք, որ այլևս Նիկոլ Փաշինյանը որևէ գյուղի քաղաքի բնակիչներին չասի իմ սիրելի քույրեր և եղբայրներ, որովհետև դա վատ նախանշան է դառնում։ Ես էլ կանցնի կգնա, և ես բոլորին կոչեմ անում, ավելորդ հույսեր չփայփայել, որ կիրանցեցիները ցանկացած ինչ-որ իրավիճակ կստեղծվի, որ ստիպված լինեն լքել գյուղը, չեն լքելու գյուղը կիրանցեցիները։ Ես ձեզ վստահեցնում եմ, չեն լքելու, և շարունակելու են ապրել, որ հետո հենց նույն կիրանցից ինչ-որ մի լավ բան սկսվի։ Դա կլինի երբ, չգիտեմ, բայց չի կարելի հայ գյուղացուն, որը 32 տարի ես վերջին կտրվածքով եմ ասում, ապրել է սահմանում, պահել է սահմանը, թշնամու կրակի պայմաններում 90-ականներին ցորեն է ցանել, ցորեն է հնձել, հետո կոմբայնավարը ադրբեջանցի նշանառուի տակ հնձել է այդ հացը, որ հետո հայ ոստիկանի կողմից դաժան բռնության ենթարկվի։ Ես ա մեր իրականությունը։ Իրականությունն է նա, որ մենք բոլորս Աստծուց հեռացել ենք, դրա համար էլ այս պատիժներին ենք ենթարկվում, դրա համար էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը անհանգստացած Տիգրան Հակոբյանին ասում է, «Այդ ինչու եք թույլ տալիս, որ շողակաթով հոգևոր հաղորդումներ եթերեր արձակվեն»։ Ոնց կլինի, այ, ես ա, պաստորեն երկրի պրոբլեմ է նա, որ գոյությունի հեռուստալիք, որը մշակութային հոգևոր աղորդումներ է հեռարձակում։ Երեք չէ առաջորը նշվեց Տիգրան Հակոբյանի կողմից, որ մի մշակութային ալիք կա, բում թիվի, ինձ հետարքրեց է, ինչ թիվի ա, գտա, այս ժամանակ գտա նայեմ, հետարքիր մի բան գտա։ Այսօրվա պայմաններում, և շատ հայտնի հեռուստալիքներ ֆինանսական լուրջ ճգնաժամի մեջ են, շատ լուրջ ճգնաժամի մեջ են, և գովազդ են փնտրում, հայթայթում, կապ չունի ինչ ուղղվածության հեռուստալիքներ, բոլորը դե կարծում եմ գիտեք, և այդ բուն թիվին գովազդ չունի, ինքը այնպիսի հզոր հովանավոր ունի, որը ասում է, գովազդ մի վերցու, դրա կարիքը դու չունես, հիմա մեր անվտանգային համակարգը չի ուզում հետարքրվել, որ երկրի փողերով է և որ երկրի շահերն է սպասարկելու բուն թիվին։ Ես առաջարկում եմ, որ այս հարցով անպայման մենք ուշադիր լինենք։ Անպայման թող հետևեն, գտնեմ, որովհետև այսպես չի կարելի ապրել, այսպես երկիրը ծեծելով, ջարդելով, փշրելով, վախացնելով, սպառնալով, անթատ կտանքների ենթարկելով հոգեբանական, չի կարող երկիրը նորմալ երկիր լինել, չի կարելի անթատ սպառնալ։ Ես ուզում էի տեսնեմ հանրային հեռուստալիքը քննարկում կսկսի, ես ես մասին, երբ որ գլխավոր դատախազը գա, էլի եմ խոսելու, երբ որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորները, խմբակցության պատգամավորները սպառնում են ուշ գործադրել, եթե հանկարծ ընդդիմությունը իրենց ուզած ձևով չպայի։ Ոչ քննարկում եղավ հանրային հեռուստալիքով, ոչ հրավիրեցին այդ հայտնի սպառնալիքները հնչեցողներին, տեսնենք ոնց են սպառնում, էլի, այսինքն սպառնում են ուշ գործադրել, և դատախազությունը լռեց, մեկնաբանները լռեցին, հա Ժողովրդյան, ես էլի եմ ասում, ամեն ինչ շատ արագ անցողիկ լինում է, մի հատ նայեք, թե առաջ ինչեր են ասել, թե ում իշխանությունը ինչ քանատևելու, մեկ ասում էր, մենք 90 թվից միջև 2010 թիվն ենք իշխելու, մեկ ասում էր, տասնամյակներով որոշումները Մելիք Ադամյանում են ընդունվելու, բա հետո ինչ եղավ, բա մտածեք էլի այդ